Առողջ և անվնաս միջավայրը մեր անվտանգ կենսագործունեության կարևորագույն նախապայմաններից է, հատկապես այնպիսի ոլորտներում, ինչպիսին առողջապահությունն է, սննդարդյունաբերությունն ու տարբեր մթերքների արտադրությունը։ Այս առումով մեր երկրում կարևոր դերակատարում ունի հակահամաճարակային արշավախումբ ընկերությունը, որն իրականացնում է հակահամաճարակային մի շարք ծառայություններ. դեզինսեկցիա, պայքար միջատների դեմ, ֆումիգացիա, ծխեցում, դեզինֆեկցիա, վարակազերծում և դերատիզացիա, պայքար կրծողների դեմ։ Աշխատանքներն իրականացվում են բարձրակարգ մասնագետների կողմից, օգտագործելով ժամանակակից եվրոպական, ամերիկյան, ճապոնական և ռուսական արտադրության պատրաստուկներ, որոնք էկոլոգիապես անվտանգ են մարդկանց և շրջակա միջավայրի համար։ Հակահամաճարակային արշավախումբ ընկերությունը համագործակցում է ինչպես գործարանների, պահեստների, մաքսատների, օդանավակայանների, փոստերի ու բանկերի, այնպես էլ համատիրությունների, վարչական շրջանների, դպրոցների ու մանկապարտեզների հետ։ Հակահամաճարակային արշավախումբ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը պատրաստ է արձագանքել նաև մարզերից ստացած ահազանգերին և սեղմ ժամկետներում իրականացնել բարձրակարգ սպասարկում։ 30 տարի միասին հակահամաճարակային արշավախումբ ընկերություն, դարձրեք ձեր միջավայրն առավել առողջ ու անվնաս։ Հեռախոս 099 43 01 37